շարունակում է նվազել պայմանը, սակայն հնարավոր է նաև խաղաղական մյուս չեն բացառվում։ Դա խոսքը ընդունելի մասին է, հնարավոր արդեն չեն բացառվում բոլոր խաղաղական մյուսները։ Այսինքն եթե անկայուն ընդունելի մասին ասեք, որ համավորների կողմից հունիսի 11-ին Հարորյանն է մեկնարկում, այսինքն արդեն իսկ նիստ կարգում, ինչպես եք պատկերացնում։ Մեր գործառույթներից դուրսը մենք հանձնարարել ենք, կորդորել ենք, ու պատգամավորները օրակարգում սպարում են։ Բայց եթե նիստ է լինելու, ասում են օրենք կխախտեք եք։ Սիրելիս, մեր խնդիրը չի դարձնում, մենք ասել ենք, դուրս սպարում ենք։ Դուք հանձնարարել եք Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների, որ արտահայտ նիստ ընդդիմադի պատգամավորների և խմբակցությունների, ենք թող զբաղվեն իմ խնդիրն է դա, չխաշվենք։ Իսկ եթե նիստ է լինելու և իրենք հաջող են, այսինքն նիստի հարցում այդ հարցը լուծվի, ինչպես է լինելու մնացած հարցեր, օրինակ դուք առաջադրվել եք վարչապետի թեկնածուից, սպասում, բայց ձեր սահմանադրական այդ արգելքը հաստահարված ընթացքը ցույց կտա, ընթացքը պայմանավորված է մեծ մարդկանց Ինչ կնի է դրա։ Ինչ կնի է դրա։